Ողջույն բոլոր նրանց, ովքեր նոր են մեզ միացել, լրատվական ռադիոյի եթերում իր աշխատանքն է շարունակում կենսոլորտ հաղորդումը, տաղավարում աշխատում է Լուսինե Հովակիմյանը, այսօր իմ հյուրն է, կայուն զարգացում հասարակական կազմակերպության նախագահ Արմեն Փարսադանյանը։ Պարոն Փարսադանյան, կարող ենք այստեղ ասել, որ շատ դեպքերում, որովհետև մեզ մոտ բազմաթիվ լուրջ մասնագետներ են նշել, որ կան հանքեր, որոնց շահագործումը ի սկզբանե ձեռնտու չպետք է լինի, եթե ընկերությունները այնուամենայնիվ և դրանք հիմնականում դրսի ընկերություններ են, որոնք եթե շահություն ունենան, միանշանակ չեն գա և չեն անի դա, կարող ենք ասել, որ այստեղ իրենց շահույթը ապահովում է նաև նրա պայմանավորված է նրանով, որ պետությունը չի ներկայացնում բարձր պահանջներ, եթե այսինքն ամեն ինչ արվեր ենպես, ինչպես այլ երկրներում է արվում, այսինքն եթե իրենք պարտավոր լինեին իրենցից հետո ամեն ինչ մաքուր պահել, եթե իրենք պարտավոր լինեին այլ պարտավորություններ ստանձնել, որոնք ստանձնում են այլ երկրներում, ապա այդ հանքերի մեծ մասը պարզապես չեն շահագործվի։ Միանշանակ, ես քիչ առաջ նշեցի, որ այսինքն կոմպենսացնում ենք վնասի հաշվին, մեզ վնաս տալով թույլ ենք տալիս, որպեսզի գան իրենք ուղղակի դա շահագործեն։ Իհարկե, նոր հանքերի շահագործումը, որ ասենց համատարած բնույթ է կրում, դա կապված է նրա հետ, որ սոցիալական և բնապահպանական պահանջները պետության կողմից շատ ցածր են։ Միևնույն ժամանակ նույնիսկ սահմանված պահանջները չի իրականացում, քանի որ չկա պետական պատշաճ վերահսկողություն։ Հասարակական կազմակերպությունները չեն կարող ամբողջությամբ վերահսկել։ Իհարկե, հասարակական վերահսկողություն իրականացում է, ինչ որ չափով փորձում են ազդել հանքարդյունաբերության գործունեության վրա, որպեսզի հնարավորինս բնականոն գործունեությամբ աշխատի, հնարավորինս քիչ ազդի շրջակա միջավայրի վրա, վթարները հնարավորինս քիչ լինեն, բայց չունենք համապատասխան լծակներ կոնկրետ ազդելու լծակներ։ Պետական վերահսկողության արդյունքում պետք է հանքարդյունաբերական ընկերությունները շտկեն իրենց, քանի որ նրանց պետական վերահսկողություն իրականացնող կառույցների ձեռքին է տուգանքներ նշանակելու հնարավորությունը, իրավունքները։ Տեսեք, հիմա եթե մեզ մոտ չկա քաղաքական կամքը հարցը կարգավորելու, եթե չկա հանքարդյունահանող ընկերության կամքը հարցը կարգավորելու, այստեղ մնում է երրորդ կողմը, մնում է ժողովուրդը, որը ուղղակիորեն ապրում է այս ամեն ինչի մեջ և կրում է իր վրա վնասները և փոխանցելու է դրանք հաջորդող սերունդներին։ Այ արդյոք հասարակությանը այն գումարները, որոնք տրվում են նաև այդ հանքարդյունահանող ընկերություններում աշխատելու ժամանակ, լուծում են այնպիսի սոցիալական խնդիրներ իրենց համար, որոնք թույլ են տալիս աչք փակել այդ ամենին, այսինքն արդյոք այստեղ համեմատելի է այն վնասը, որը տալիս է հանքարդյունահանող ընկերությունը, այն գումարի հետ, որը նույն հանքարդյունահանող ընկերությունը տալիս է։ Կոնկրետ ինձ համար, կարծում եմ նաև բոլոր մարդկանց համար, առաջին թանկ բանը դա իրենց առողջությունը, իրենց ընտանիքի, իրենց երեխաների առողջությունը, և որևէ կոմպենսացնող բան առավելևս փողը, դա համաշխիք չի կարող։ Տրամաբանությունը մի կողմ թողած, հա, այսինքն այսօր արդյոք Սյունիքի մարզի բնակիչները չունեն այլ աշխատանք, այսինքն արդյոք այս հանքերի փակումը սոցիալ-տնտեսական տեսանկյունից կարող է իրենց հանգեցնել աղետի, ինչքան մարդ է ներգրավված Սյունիքի մարզի բնակիչներից վերջի վերջո այստեղ աշխատող։ Մոտ 6000-ից 7000 աշխատող կա հանքարդյունաբերական։ Քանի բնակչից, եթե կան տվյալներ, մոտ 150000-ից։ Դա վիճակագրական տվյալներով է, չգիտեմ ինչքանով է համապատասխանում իրականությանը, բայց ես կասեի, որ նույնիսկ հանքարդյունաբերական ընկերություններում աշխատողների աշխատավարձները համաչափ չեն իրենց կողմից կատարված աշխատանքին։ Համեմատաբար բարվոք է վիճակը Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում, որտեղ նվազագույն աշխատանքը, ասենք հավաքարարը, որը չունի համապատասխան մասնագիտական գիտելիքներ, չի պահանջում այդ պաշտոնի համար, հաստիքի համար, 150000 դրամ աշխատավարձն է, հարկված աշխատավարձը, առօրական խոսքով մաքուր աշխատավարձը, բայց կան նաև, օրինակ, ներկայումս Կապանի կոմբինատը, որը շահագործում է Polymetal International կազմակերպությունը, ցածր է, դրանից ցածր է Ագարակի պղնձամոլիբդենային կոմբինատը, որը շահագործում է Եվրոմայնինգ ընկերությունը։ Կան նաև անհավասար մոտեցումներ,
տվյալ համայնքի բնակիչը, որ ունի համապատասխան, ասենք, հմտություններ, կարողություններ, մասնագիտական գիտելիքներ, համեմատ այլ համայնքներից կամ այլ պետությունից հրավիրված նույն աշխատակցի հանդեպ, աշխատավարձները տասնապատիկ անգամ տարբերություն են տալիս. Սա նույնպես խտրական մոտեցում է, որը իր բացական ազդեցություն է թողնում աշխատողների հարաբերությունների ընդհանուր բարեհոգեբանական մթնոլորտի վրա։ Կարծես թե աֆրիկյան պետությունը եւ տեղաբնակները պետք է աշխատեն։ Իհարկե, օֆշորային գոտիներում գրանցված ընկերություններ են հիմնականում հանքարդյունաբերական ընկերությունները եւ նրանք շեշտը դնում են նրա վրա, որ ցածր աշխատուժ, ցածր բնապահպանական ստանդարտներ եւ իրենց արդյունքը ապահովված է։ Միանշանակ այստեղ պետությունը պետք է իր դերակատարությունը ունենա, սահմանափակի կամ հնարավորինս կարողանա հանքարդյունաբերությունից, այսպես ասել, փող փոխել համայնքի համար, բնակիչների համար, բայց հետաքրքրված չէ։ Հետաքրքրված չեն։ Մեկ այլ կարևոր խնդիր, հանքարդյունաբերական ընկերությունները պետք է պետության կողմից, իհարկե, սա պետք է այդ խնդիրը դրվի հանքարդյունաբերական ընկերությունների առաջ, որ տնտեսության զարգացման այլ ճյուղեր ստեղծեն, հիմնեն։ Կոնկրետ ես կբերեմ Արաբական Էմիրությունների տնտեսական զարգացման ուղին, սկսել են նավթարդյունաբերումից, զարգացել են ենթակառուցվածքները, բանկային համակարգը, զբոսաշրջությունը և հիմա կարող են առանց նավթարդյունաբերման իրենց պետությունը նորմալ պահել։ Մենք չենք տեսել դեռևս մի հանքարդյունաբերական ընկերություն, որը տնտեսական այլ ճյուղ փորձի զարգացնել։ Սա խնդիր է։ Միգուցե դա միտումնավոր է արվում, որ հանքարդյունաբերությունից կախվածությունը առավել ընդգծված լինի, բայց սա ողբերգական ազդեցություն ունի Հայաստանի Հանրապետության վրա։ Այսպես շարունակելը կարող է ողբերգական լինել։ Ողբերգական ասածը ինչ է, իրենից ենթադրում, շոշափելի փորձ ենք խոսել։ Ողբերգականը դա ազգային անվտանգության խնդրի առաջ են կանգնելու, թե բնապահպանական տեսանկյունից, թե տնտեսական զարգացման տեսանկյունից։ Ի վերջո, բնական ռեսուրսները անվերջ չեն և նման տենդեսներով, արդյունանման ծավալները ընդլայնելով, մենք փաստի առաջ ենք կանգնելու մեր սերունդները մոտ, չգիտեմ, դա կլինի 10 տարի, 30 տարի, թե 50 տարի հետո, մենք փաստի առաջ ենք կանգնելու։ Մենք պետք է, պետությունը պետք է ունենա ռազմավարական ծրագիր պետության զարգացման։ Եթե Սյունիքի մարզում, ասենք, տիեզերական նկարահանումներ արվի, թե հանքարդյունաբերական ընկերությունների արտադրության հարաբերակները ինչքան մակերես են զբաղեցնում Սյունիքի մարզում, ես կարծում եմ, որ ցանկացած քաղաքացի ինքը շոկ կապրի դրանից, քանի որ գնալով հանքարդյունաբերական ընկերությունները ընդլայնում են իրենց արդյունանման ծավալները, միանշանակ արդյունանման ծավալները ընդլայնելով ընդլայնում են նաև թափոների տեղադրման, նույն ոչ ամբարներն են ավելանում, ծավալներն են ընդլայնում, և սա որպես բնապահպանական տեսանկյունից ազդում է նաև տնտեսության վրա, որտեղ, ասենք, կառուցում են նոր պոչամբարներ, հնարավոր է այդտեղ միգուցե գյուղատնտեսությունը զարգացնել, միգուցե արդյունաբերության որևէ մեկ այլ ճյուղ զարգացնել, բայց պոչամբարների շրջակայքում, մոտակայքում որևէ տնտեսական գործունեությամբ զբաղվելը հավասարազոր է զրոյի, քանի որ բոլորն էլ գիտեն ինչ ազդեցություն ունի մարդու առողջության վրա պոչամբարները, իրենք իրենց մաշկի վրա են զգացել, և դուք նույնպես, եթե լինեք պոչամբարի հարակից տարածներում, դուք ինքդ ձեր վրա կզգաք, թե ինչ ձեր ինքնազգացողության վատացման վրա կզգաք, թե ինչ ահռելի վնասներ է հասցնում տեղի բնակչությանը։ Լավ, ես փորձում եմ հասկանալ բարեհոգեբանական մթնոլորտը, հա, մարդիկ, որոնց վիճակը գնալով օրեոր ծանրանում է, նշում եք, որ ուղղակի անզեն աչքով երևում է, թե ինչ է տեղի ունենում, զգում ես քո վրա, թե ինչ է տեղի ունենում, այ ինչպես, ես հիմա անհանդուրժողականության կոչեր չեմ անում, հա, որ փորձենք ճիշտ հասկանալ, այ գիտակցական մակարդակը բավարար չի հասել, որ հասկանան, թե ինչ է տեղի ունենում, չգիտեմ,
մանդվզելու տեղ չկա, թե ինչն է խնդիրը այստեղ, որ այս ամենը հանդուրվում է։ Եվ ինչու՞ եթե նշում ենք, որ պետությունը հետաքրքրված չէ հետևելու, որ այս հանքեր աշխատեն ճիշտ, իրենցից հետո չթողնեն թափոններ, եթե հետաքրքրված չէ, որ իր համայնքը գոնե համապատասխան վարձատրություն ստանա առած աշխատանքի համար, լավ, պետությունը այստեղ ինչու՞ է ընդհանրապես կրկրված, ինչու՞ բացել այդ հանքերը, եթե հատկապես դրանք ոչ հայկական արտասահմանյան կազմակերպություններ են։ Դուք փորձում եք հասկանալ պետության շահագրգռվածությունը։ Պետության շահագրգռվածությունը, այսինքն, այստեղ բացի անհատ չինովնիկներից, կա որևէ պետական հետաքրքրվածություն, բացի նրանից, որ ինչ-որ մարդիկ կարող են այստեղ կոպիտ ասած փայ ունենալ, կա այլ հետաքրքրվածություն պետության կողմից այս հանքերը շահագործելու։ Ես կասկածում եմ, որ հանքարդյունաբերական ընկերություններում իրենց մասնապաշտինը չունեն ամենաբարձրաստիճան պաշտոնյաները, նախ դրա մասին կասեի։ Երկրորդ ընդդրդաճ պատճառը, իմ կարծիքով, դա պետբյուջեի լարացումներն են հանքարդյունաբերության կողմից։ Վերջին տարիների ընթացքում տեսնում ենք, որ միջազգային շուկային մետաղների գները բավականին նվազել են, և բայց պետբյուջեում մասանումներ, մետաղական հանքերի կողմից մուծված հարկերը չեն նվազել, բայց դա արդյունահանման ծավալների ընդլայնման հաշվին է կատարվել։ Այո։ Եվ դա իրոք մտահոգիչ է, և միանշանակ կարող ենք ասել, որ պետական մտածելակերպ չկա, զուտ որ թույլատրվում է հանքարդյունահանման ծավալներով ընդլայնումը։ Միայն պետբյուջեի հանքարդյունաբերության կողմից վճարումներ և մասնակի որոշ բարձրաստիճան պաշտոնյաների կողմից ինչ-որ անլեգալ ձևով յուրացում։ Շատ լավ, մենք այժմ կընդմիջենք կրկին լրահոսով։ Հարգելի ռադիոլսողներ և ռադիոդիտողներ, ովքեր մեզ դիտում են 3w.radvakan.am կայքում, հաղորդման հաջորդող և նախորդող հատվածները կարող եք գտնել այս հաղման անմիջապես ներքևի հատվածում, մնացեք մեզ հետ։